Բարի երեկո, եթերում օր լրատվականի հիմնական թողարկումն է եւ այսօր ծրագրում։ Հայկական զինուժերի արժեք կարող է կանխել պատերազմը եւ հարկ եղած դեպքում նաեւ կազմակերպել պաշտպանություն, հայտարարությունը Մովսես Հակոբյանինն է։ Բայց Մեթլզը շարունակում է մեր տնտեսության առաջատար ուժերից մեկը մնալ։ Լեռնահանքային արդյունաբերությամբ զբաղվող ընկերությունը 15, Հայաստանում եւ Արցախում Վալեքս ընկերությունների խումբը 20 տարեկան է։ Հանդիսավոր միջոցառմանը մասնակցել է Հանրապետության նախագահը։ Պետությունը մեծ սպասելիքներ ունի Կաշեն լեռնահանքային համալիրի շահագործումից եւ ուզում ենք վստահ լինել, որ Բեսթ Մեթլզ ընկերությունը կպահպանի իր կարգավիճակը որպես մեր տնտեսության առաջատար ուժերից մեկը։ Ստրասբուրգում մեկնարկեց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ամառային նստաշրջանն առանց արգամունտի վեհաժողովի պատմության մեջ առաջին անգամ օրակարգում ԵԽՎ նախագահի պաշտոնանկության հարցն է։ Զբոսաշրջության ակտիվ տարեշրջանի մեկնարկը փաստեր եւ թվեր պատասխանատուներից։ Ուսադրող են, ինչ վերաբերում է մայիս ամսվան, ապա ունենք մոտավորապես 25% զբոսաշրջիկների քանակի աճ։ Ցուցարարներին ծեծած Թուրքիայի նախագահ Էրդողանի թիկնապահների մուտքը Գերմանիա կարկելվի։ Բայց Մեթլզը շարունակում է մեր տնտեսության առաջատար ճյուղերից մեկը մնալ։ Լեռնահանքային արդյունաբերությամբ զբաղվող ընկերությունը 15 տարեկան է։ Բայց Մեթլզը մեկն է Վալեքս խմբի ընկերություններից եւ խմբի յուրաքանչյուր ընկերության օրինակով ունի իր անցած պատմական ուղին, նվաճումները, յուրօրինակ անհատական դիմագիծն ու ձեռագիրը։ Իդեպ տարին հոբելյանական է նաեւ Վալեքս ընկերությունների խմբի համար։ Խումբը հիմնադրվել է ուղիղ 30 տարի առաջ, իսկ Հայաստանում եւ Արցախում Վալեքս ընկերությունների խմբի գործունեության 20-ամյա հոբելյանի առիթով 3-3-ով մարակ քաղաքում տեղի է ունեցել ընկերության տոնական միջոցառումը, որին մասնակցել է նաև նախագահ Բակու Սահակյանը։ Երկրի ղեկավարը նշել է, որ ընկերության անցած ճանապարհը հարուստ է ձեռքբերումներով և ունի հպարտանալու հիմքեր։ Անդրեյը Երևանից, Անժելիկան և Արտաշեսը Ստեփանակերտից պատկերում են Բեսթ Մեթլզ ընկերության անցած ճանապարհը։ Տարին Վալեքս խմբի ընկերությունների համար հոբելյանական է։ Լրանում է ընկերությունների խմբի հիմնադրման 30, Բեսթ Մեթլզ ընկերության 15 և Ալավերդու պղնձաձուլական գործարանի 247 տարին։ Հյուրեր Արցախից, Հայաստանից և արտասահմանից, նրանց շարքում նաև Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, խորհրդարանի խոսնակ Աշոտ Ղուլյանի և վարչապետ Արայիկ Հարությունյանի ուղեկցությամբ։ Երկրի ղեկավարը շրջել է Վալեքս Գարդեն հյուրանոցային համալիրում, ծանոթացել վերջին փոփոխություններին, դրանք նկատել են նաև նկարիչները, ամբողջը զետեղել մեկ կտավում։ Ընտրել եմ աշխատանքային ուժը, այսինքն տեխնիկան, որը մարդիկ բոլորը աշխատացնում են։ Ընտրել եմ կանյոնը, որը հանքավայրը, որովհետև ինքը ավելի սիմվոլիկա է, այսինքն ինքը սկիզբը փորձել են ինչ-որ բաներ, արդյունաբերությունը, սոցիալականի հետ կապված ամեն ինչը։ Ու փորձել եմ հյուրանոցը, որովհետև այսինքն համալիրը, ինքը ոչ թե արդյունքը, այլ բարելավելու մարդկանց ինչ-որ հույս տրամադրելու, թե վիզուալ, թե հոգեպես։ Հոբելյանական տարեդարձի արդիվ ընկերությունների խմբի աշխատակիցներն այցելել են Կաշենի լեռնահանքային համալիր, սեփական աչքերով տեսել կատարված ներդրումների արդյունքները։ Բացահանքում կորզում են պղնձամոլիբդենի հանքանյութը։ Հանքափորների աշխատանքներին հետևել են ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանն ու վարչապետ Արայիկ Հարությունյանը։ Կառավարության ղեկավարի խոսքով Բեսթ Մեթլզ ընկերությունը կրկին Արցախի ամենախոշոր հարկատուների ցանկում է։ Վարչապետի համար ցանկացած տնտեսական պրոյեկտ երևի ամենակարևոր որն է, մանավանդ պրոյեկտ, որը բերում է աշխատատեղերի ստեղծման, խոշոր ընկերություն, 1300-ից ավել աշխատող այսօր խոշոր հարկատու, մանավանդ որ առաջկայում հարկերի վճարումները կբազմապատկվեն, սկսվել արդեն ամբողջությամբ զորությամբ աշխատել, իհարկե նաև համակարգաստեղծ ընկերություն է, ոչ միայն այդ 1300 աշխատողներն են, ոչ միայն այդ ուղղակի փոխանցումներն են, այլ բազմաթիվ փոքր ընկերություններ համագործակցում են եւ իր ազդեցությունը ընդհանուր երկրորդիա շատ մեծ է։ Գործված պղնձամոլիբդենի հանքանյութը վերամշակվում է այստեղ, Կաշենի հարստացուցիչ ֆաբրիկայում։ Այն այսօր աշխատում է տարեկան 5 միլիոն տոննա արտադրությամբ։ Ընկերության գլխավոր տնօրենը հյուրերին ներկայացրել է լեռնահանքային համալիրի հնարավորությունները։ Արթուր Մկրտումյանի համոզմամբ լեռնահանք արդյունաբերական ընկերության համար 15 տարին որքան կարճ, նույնքան էլ երկար ժամանակ է։ Արցախում ամեն ինչ սկսել են զրոյից, ակտիվում չունենալով ոչինչ։ Հաշվի առնելով, որ 15 տարում ընկերությունը զրոյական վիճակից կայացել է եւ այսօր համարվում է խոշոր արդյունաբերական ձեռնարկություն լեռնահանքային ոլորտի,
բայց կարելի է նաև ասել փոքր տարիքա, դա լեռնանքային ձեռնարկությունները սովորաբար երկար տասնամյակներ, երբեմն հարյուրամյակներ են գործում, այնպես որ հուսանք, որ ունենք մեծ լուսավոր ճանապարհ։ Արցախում Վալեքս ընկերությունների խմբի գործունեությունը սկսվել է Դրմբոնում։ Բեզ Մեթալսը 12 տարի շահագործել է Պղինձ ոսկու հանքավայրը։ Ընկերության Արցախում կատարված ներդրումները հասնում են 271 միլիոն ամերիկյան դոլարի։ Վերջին տարիներին վճարումները պետական բյուջե կազմել են տարեկան 3.5-ից 5 միլիարդ դրամ, իսկ աշխատավարձի ֆոնդը 2.5-ից 3 միլիարդ դրամ։ Ընկերության միջոցներով արդեն կատարվել են շուրջ 2 միլիարդ դրամի բարեգործություն և սոցիալական ծրագրեր։ Իհարկե ցանկալի կլիներ, որ բազմաբաժնետիրական ընկերությունները գերակշռեն մեր ընդհանուր երկրում, նաև հանք արդյունաբերությունում, բայց դժբախտաբար կապիտալի շուկայի զարգացման աստիճանը շատ չէ բարձր, որ փոքր հայատերերը, փոքր ներդրողները մասնակցեն, դրա համար այս ճանապարհն է այս փուլը ընտրված։ Ես համոզված եմ, որ տարիներ հետո այս ընկերությունները կդառնա բազմաբաժնետիրական և ոչ միայն ինչպես Արցախի արցախցիները կարող են մասնակից լինել և կվերանա այդ մենաշնորային և մտածելակերպը և ընդհանուր առմամբ ժողովուրդն էլ կարող են մասնակցություն ունենալ տվյալ ուղղություններում։ Վալեքս ընկերությունների խմբի աշխատակիցների թիվն այսօր հասնում է 3500-ի, որից միայն 1300-ն Արցախում։ Հիմնադիր նախագահ Վալերի Մեժլոմյանը Ստեփանակերտում հիշել է անցած դժվարություններն ու գնահատել աջակիցների և լավ աշխատակիցների վաստակը։ Բեզ Մեթալս ընկերության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար Արցախի հանրապետության նախագահ Բակո Սահակյանն արժանացել է Վալեքս ընկերությունների խմբի հոբելյանական ոսկե հուշամեդալի։ Նախագահ Սահակյանը գնահատում է ընկերության քրտնաջան աշխատանքը, ինչի արդյունքում 15-ամյա ճանապարհը հարուստ է ձեռքբերումներով։ Վալեքս խմբի ընկերությունների անցած ճանապարհը հարուստ է ձեռքբերումներով և ունի հպարտանալու հիմքեր։ Մեծ է կազմակերպության ավանդը Արցախում և Մայր Հայաստանում հանքարդյունաբերության ոլորտի զարգացման, սոցիալական և բարեգործական բազմաթիվ ծրագրերի իրականացման գործում։ Արցախի Հանրապետության համար լեռնահանքային արդյունաբերությունը նոր ոլորտ է, որի կայացման ու զարգացման ուղղությամբ անգնահատելի է Բեզ Մեթալս ընկերության դերակատարությունը։ Ողջունելի է այն փաստը, որ այստեղ աշխատում են ոչ միայն Արցախից, այլև Մայր Հայաստանի տարբեր շրջաններից և արտերկրից ժամանած արհեստավարժ մասնագետներ, ովքեր տարբեր երկրների առաջատար փորձը կիրառում են մեր Հանրապետությունում։ Հարկ եմ համարում նշել, որ ընկերության անձնակազմը ոչ միայն արդյունավետ աշխատանք է իրականացնում ոլորտում, այլ նաև անհրաժեշտության դեպքում անմիջապես կանգնում է հայրենիքի պաշտպանության դիրքերում։ Այստեղ աշխատում են և Արցախյան ազատամարտի վետերաններ, և ապրիլյան պատերազմի ակտիվ մասնակիցներ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկերության ողջ անձնակազմին քրտնաջան աշխատանքի համար։ Համոզված եմ, որ դուք նույն եռանդով կշարունակեք ձեր գործը, մանավանդ որ ոլորտում կան լուրջ անելիքներ և երկարաժամկետ ծրագրեր։ Պետությունը մեծ սպասելիքներ ունի Կաշեն լեռնահանքային համալիրի շահագործումից և ուզում ենք վստահ լինել, որ Բեզ Մեթալս ընկերությունը կպահպանի իր կարգավիճակը որպես մեր տնտեսության առաջատար ուժերից մեկը։ Իսկ ձեռքբերումները լեռնահանքային համալիրում արձանագրում են ամենօրյա աշխատանքով, անկախ տոնական ու հոբելյանական միջոցառումներից։ Կաշենի բացահանքում և հարստացուցիչ ֆաբրիկայում մասնագետներն աշխատել են առանց դադարի։ Նարեկ Սահակյան, Բենի Ղարախանյան, Մերուժան Հայրապետյան, օր։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մովսես Հակոբյանը վստահեցնում է, որ այս պահին սահմանում լարվածություն չկա։ Առաջապահ ստորաբաժանումները լիարժեք տիրապետում են սահմանային իրավիճակին, ասել է նա։ Անդրադառնալով միջազգային և տեղական այն վերլուծություններին, թե իբր Արցախի գլխին պատերազմի ամպեր են կուտակվել, գլխավոր շտաբի պետն ասել է. «Զինված ուժերն ունեն իրենց վերլուծությունները, որոնք փաստում են, որ հայկական զինուժը լիարժեք կարող է կանխել պատերազմը և հարկեղած դեպքում նաև կազմակերպել պաշտպանություն»։ Առաջնագծում իրադրությունը սրելու Ադրբեջանի ռազմավարությունը մնացել է անփոփոխ։ Ալեքսանդր Իսկանդարյանը պատերազմի վտանգ չի տեսնում։ Ռոման Մելիքյանն էլ կարծում է, որ Ադրբեջանը փորձում է հիմնախնդրի կարգավորման միջնորդությունը տեղափոխել ՄԱԿ, որտեղ համակիրներ ունի։ ԵԱՀԿ-ի գրասենյակի փակումն էլ այդ քայլերից էր, ճուսացավ նաև կառույցի պատասխանը։ Քաղաքագետների տեսակետները հաջորդիվ։
Պատերազմի վտանգի ներքո, բայց քիչ հավանական, որ սահմանին սրացումները լայնածավալ պատերազմի կվերածվեն։ Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ խոշոր էսկալացիաների կգնա ներքին ու որոշակի արտաքին լսարանների ակաժները իրեն հաջող լուրերով լցնելու եւ իր համար տհաճ նորությունները թաքցնելու համար։ Համանախագահները միջազգային հանրությունը էսկալացիան կանգնեցնելու հնարավորություն չունեն։ Քաղաքական գործիքները ընդհանրապես բավարար չեն, իսկ ֆինանսապես ազդելը դժվար է, քանի որ Ադրբեջանը ունի էներգագիրներ։ Այս իրավիճակը ստիպում է, որպեսզի հայկական կողմերը հստակ քայլերով զսպեն ադրբեջանական սադրանքները։ Զսպումն արտահայտվում է սահմանում կոշտ պատասխաններ տալով, իսկ հարձակվողի դերում հայտնվելու անհրաժեշտություն, ըստ Ալեքսանդր Իսկանդարյանի, չկա։ Ասում է, ռազմավարությունն էլ փոխելու տարբերակները մշուշոտ են։ Լայնածավալ պատերազմ չի լինի, էսկալացիաներ այո, այս պայմաններում պատկերացնել, որ արմատապես ինչ-որ բան կարելի է փոխել, դժվար է։ Գուցե տարբերակներ կան, բայց ռազմաքաղաքական իրողությունները արմատապես փոփոխություն կատարելու հնարավորություն չեն տալիս։ Քաղաքական գիտությունների տեխնատոր Ռոման Մելիքյանը կարծում է, Ադրբեջանը փորձում է Արցախյան հիմնախնդրի կարգավորման միջնորդությունը ԵԱՀԿ-ից տեղափոխել ՄԱԿ, որտեղ ավելի շատ համակիրներ ունի։ Սա քիչ հավանական, բայց ոչ անհնար սցենար է, հատկապես որ այդ ուղղությամբ քայլեր Ադրբեջանն արել է։ Եթե Ադրբեջանին հաջողվես փակել Ադրբեջանում ԵԱՀԿ-ի գրասենյակը, հասնել նրան, որ Երևանում փակվեց ԵԱՀԿ-ի գրասենյակը, այսինքն այս կամ այն քայլերով Ադրբեջանը կարողանում է աշճանաբար մոտենալ իր համար որդեգրած այդ քաղաքականությանը։ Եթե մենք ռեալ-պոլիտիկսի տեսակետից խոսենք, քիչ թե շատ հնարավոր է։ ԵԱՀԿ-ն իհարկե պատասխանում է Ադրբեջանի այս քայլերին, Մինսկի խմբի հասցեական մեղադրանքներն այդ շարքից էին, բայց սրանով չպետք է սահմանափակվել։ Հայաստանը պետք է միջազգային տարբեր հարթակներում համակերպների բանակը մեծացնի։ Այսօր Ստրասբուրգում մեկնարկել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի ամառային նստաշրջանը, որը կտևի մինչև հունիսի 30-ը։ Նստաշրջանի բացմանը վեհաժողովի փոխնախագահի պաշտոնում ընտրվել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավար, ազգային ժողովի փոխնախագահ Արփինե Հովանեսյանը։ Հիշեցնեմ, որ նախորդ նստաշրջանում Հայաստանի կողմից փոխնախագահի պաշտոնն զբաղեցնում էր Հերմինե Նախդալյանը։ Հայաստանում տեղի ունեցած խորհրդանական ընտրություններից հետո վեհաժողովում Հայաստանի Հանրապետության պատվիրակության կազմը փոփոխվել է, որն այսօր ևս հաստատվեց։ Այս նստաշրջանի քննարկման հիմնական թեման է Եվրոպան և միգրանտները։ Ներկայացվել է 4 զեկույց՝ միգրացիոն ճգնաժամի մարդասիրական և քաղաքական պատասխանը, փախստականների տարանցմանը Եվրոպայի պատասխանից հետո մարդու իրավունքների հետ կապված իրադրության համար հետևանքները, միգրացիոն որպես Եվրոպայի զարգացման հնարավորություն, կրիտիկական ճնշման ժամանակաշրջանում փախստականների ինտեգրումը։ Նախատեսվում են նաև քննարկումներ նվիրված Բելարուսի իրադրությանը և անկախ լրագրողների ու լրատվամիջոցների նկատմամբ ճնշումներին։ Գերմանիայի իշխանությունները դեմ են արտահայտվել, որպեսզի Վաշինգտոնում ցուցարարներին ծեցած Թուրքիայի նախագահ Էրդողանի թիկնապահները հուլիսի 7-ից 8-ն այցելեն Համբուրգում G20-ի գագաթնաժողովին։ Գերմանիայի հատուկ ծառայությունները նաև մտավախություն ունեն, որ Էրդողանի այցը բախումներ կառաջացնի նրա կողմնակիցների ու հակառակորդների միջև, այդ թվում թուրքական համայնքի ու քրդերի մասնակցությամբ։ Գերմանիայի տարածքում Քուրդիստանի աշխատավորական կուսակցության շուրջ 14,000 համակիրներ կան, նրանցից 600-ը Համբուրգում։ Մեծ Բրիտանիայի մայրաքաղաք Լոնդոնում բողոքիցույցեր են անցկացվում, պատճառը սևամորթ բրիտանացու մահն է։ Էդիր Ֆրեդերիկո դա Կոստա մահացել է ձերբակալությունից օրեր անց։ Տղամարդու բարեկամները վստահ են, որ ոստիկանները նրան դաժանցեցի են ենթարկել։ Ցույցը ոստիկանության հետ բախման է վերածվել, ցուցարարները ոստիկանների ուղղությամբ հրավար նյութերով շշեր ու աղյուսներ են նետել, ինչի արդյունքում 6 ոստիկան է վիրավորվել, անկարգությունների մասնակիցներից 4-ը ձերբակալվել են։ Զբոսաշրջության ակտիվ տարեշրջանի մեկնարկը պատասխանատուները բարի լուրերով են տալիս։ Եթե 2016-ին ապրիլյան պատերազմի հետևանքով Արցախ այցելած արտասահմանցի զբոսաշրջիկների թվում որոշակի նվազում արձանագրվեց, ապա 2017-ին կարող ենք ոչ միայն կորցրածը փոխհատուցել, այլև նկատելի աճ ունենալ։ Էկոնոմիկայի նախարարության պատասխանատուները վստահ են, 2015 թվականի համեմատ 2017-ին Արցախ այցելած միջազգային զբոսաշրջիկների թիվն առնվազն 20%-ով ավել կլինի։ Զբոսաշրջության ակտիվ տարեշրջանը Արցախում նոր-նոր է մեկնարկում։ Տարվա առաջին եռամսյակը սովորաբար այցերով հարուստ չի լինում, բայց վիճակագրությունն ամեն դեպքում պահվում է։ 2017-ի հունվար-մարտին Արցախի այցելել 1076 զբոսաշրջիկ, նախորդ տարվա 695-ի դիմաց։ Աճի տեմպերը ավելի նկատելի են դառնում ապրիլ և մայիս ամիսներին։ Արտակ Գրիգորյանը համեմատությունը 2015-2017 թվականների ցուցանիշների միջև է անցկացվում, 2016-ը ապրիլյան պատերազմի պատճառով
դժվար էր զբոսաշրջության համար։ Ապրիլից հետո Արցախ ժամանած միջազգային զբոսաշրջիկների թիվը շոշափելի կերպով նվազել էր։ Թվերը բավականին հուսադրող են, ինչ վերաբերում է մայիս ամսվան, ապա ունենք մոտավորապես 25% զբոսաշրջիկների քանակի աճ, իսկ առաջին 5 ամիսների համար 17% զբոսաշրջիկների քանակի աճ, և ըստ ներդիտարկումների միտում ունենք, որ այդ թիվը մինչև տարվա վերջ կհատի 20-30%-ի սահմանը։ Զբոսաշրջիկների ավանդական նախասիրությունները շատ չեն փոխվել, սակայն նաև որոշակի նոր միտումներ կան։ Մի կողմից նոր զբոսաշրջավայրերի բարեկարգումն ու դրանց հանրահարճակման ուղված ծրագրերն են իրենց դերը կատարել, մյուս կողմից հանրապետությունում ենթակառուցվածքների բարելավման ծրագրերն են զբոսաշրջության ոլորտում նոր հնարավորություններ բացահայտել։ Այս տարվա մեր դիտարկումներով հիմնականում այցելում են այն գլխավոր զբոսաշրջավայրերը, որոնք նախորդ տարիներին ևս եղել են բավականին պոպուլար, դա Գանձասարի վանական համալիրն է, Տիգրանակերտի պետական պատմամշակութային արգելոցը, Շուշի քաղաքը իր բոլոր զբոսաշրջավայրերով, Նիկոլ Դումանի տուն-թանգարանը, իսկ այս տարի արդեն հյուսիսային զբոսաշրջային երթուղին, որը մտնում է Վարդենիս Մարտակերտ մայրուղու մեջ, այդ ճանապարհի գործարկման արդյունքում նաև ունենք բավականին մեծ շարժ դեպի Դադիվանքի վանական համալիր։ Այսքանը, այսպես ասած, ավանդական ճանաչողական զբոսաշրջության մասով Էկոնոմիկայի նախարարության պատասխանատուները դրան զուգահեռ նոր հնարավորությունների մասին են խոսում, նոր ծրագրերից մի քանիսը արդեն մեկնարկել են։ Այս տարվանից փորձում ենք անցում կատարել ճանաչողական տուրիզմից դեպի զբոսաշրջիկների համար ակտիվ ժամանցի կազմակերպում այդ ծրագրերի գաղափարի շրջանակներում էր հենց Թերմալթունի, Հայաստանի դերնագնացների միության և Արցախի կառավարության հետ համատեղ ճանապարհացրել զբոսաշրջային Արահետի զարգացման ծրագիրը, ինչպես նաև Սեփանակերտի օդանավակայանից զբոսաշրջային թռիչքների կազմակերպումը, որը հնարավորություն է ընձեռում զբոսաշրջիկներին առաջին հերթին ավելի երկար ժամանակ անցկացնել Արցախում, երկրորդը ավելի հետաքրքիր տպավորություններով վերադառնալ Արցախից, և երրորդը ստեղծել ակտիվությունների և ակտիվ ժամանցի հնարավորություններ։ Մի շարք ծրագրեր էլ դեռ քննարկման փուլում են, մեկնարկը շուտով։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Մարտիրոսյան, օր։ Հունիսի 22-ից 26-ը Գերմանիայում Հայաստանի Հանրապետության դեսպանության հրավերով և Գերմանահայոց համայնքային կառույցների աջակցությամբ Գերմանիայի Կիլ, Քյոլն և Համբուրգ քաղաքներում համերգային ծրագրով հանդես է եկել Արցախի ձայներ նախագիծը գեղարվեստական ղեկավար Լիրակոչ Հայրանի գլխավորությամբ։ Քյոլնում բացման խոսքով հանդես է եկել Գերմանիայում Հայաստանի Հանրապետության դեսպան Աշոտ Սմբատյանը, նշելով, որ այս համերգային ծրագիրը մեկ այլ կարևոր միջոց է հայկական հարուստ պատմական ժառանգությունը երաժշտության լեզվով ներկայացնելու Արցախի շունչն ու ոգին լայն հասարակական կայունությանը փոխանցելու համար։ Արցախի ձայներ համույթն իր բազմաժանր կատարողական արվեստով արժանացել է գերմանահայության և գերմանացի հանդիսատեսի ջերմ ընդունելությանն ու բարձր գնահատականին։ Ռուսաստանի անօրինական հետախուզության 95-ամյակի արդիվ Ռուսաստանի Դաշնության պետական հսկողության հազվագյուտ ալմաստն անվանակոչվել է խորհրդային լեգենդար հետախույզներ Գևորգ և Գուհար Վարդանյանների պատվին, հայտնում է Վեստիրուն։ Ռուսաստանի Դաշնության ֆինանսների նախարարության կից գործող թանկարժեք մետաղների և քարերի պետական հիմնադրամի ձևավորման և թանկարժեք քարերի պահպանության հարցերով պետական հաստատությունում պահվող ալմաստները յուրահատուկ են իրենց բնական հատկանիշներով։ Հայ հետախույզների պատվին անվանակոչված քարի յուրահատկությունն այն է, որ այն իրենից ներկայացնում է երկու սերտաճած ալմաստ, դա բնության մեջ հազվագյուտ երևույթ է։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղաղությամբ։ Հանրապետության տարածքում կդիտվի ոչ մեծ անպամածություն, առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավ-հարևմտյան անգամի, օդի ջերմաստիճանը գիշերը 16-ից 20, ցերեկը 29-ից 34 աստիճան տաքություն։